Տիգրան, այսօրվա բողոքի ակցիայի նպատակը հայտնի է, բայց կառավարության նիստն է եւ դուք էլ կառավարության շենքի դիմաց եք փորձելու եք ինչ-որ հանդիպում պահանջել, ուղերձ փոխանցել։ Ոչ մի հանդիպման մասին խոսք չկա, ուղղակի նույն ձև ամբարտավան շարունակում են իրենց պահվածքը այս իշխանությունները, ասելով թե այդ ինչ պիտի անի Հայաստանի կառավարությունը, որ չի անում։ Մենք բոլորս գիտենք, որ նրանք ոչինչ չեն ձեռնարկում, բայց այսօր ուղղակի շատ փոքր ակցիայով այսպես ուզում ենք եւս մեկ անգամ հիշեցնել, թե ինչ պիտի անի, որը չի արվում, եթե չասեմ ինչ է արվում, որ խանգարում է։ Եվ սա զուտ այդ նպատակն ունի, եւ մենք շարունակելու ենք թեման պահել օրակարգի մեջ ոչ միայն այսպիսի ակցիաներով, այլև քննարկումներ, դահլիճային մարդկանց հետ հանդիպումներով, շատ իրազեկման նաև խնդիր կա, քանի որ այս իշխանությունները մոռացության տալու հակում ունեն թեման, մենք պատրաստվում ենք տարբեր միջոցներով, տարբեր միջոցառումներով թեման պահել օրակարգում։ Ադրբեջանցի զինվորները պահանջել են ամենախիստ պատիժը Ռուբեն Վարդանյանի նկատմամբ ու մենք զուգահեռ տեսնում ենք, որ այստեղ պետական մակարդակով գոնե տեսանելի որևէ բան չի իրականացվում, հանգուցալուծում ինչ կլինի այս։ Զինվորներ, որոնք Ռուբեն Վարդանյանին գիտեն սոցցանցերից, եւ սա զավեշտ է։ Այս զավեշտը տեղի է ունենում աշխարհի եւ Հայաստանի կառավարության աչքի առջեւ։ Եվ հետեւաբար, այո, մենք պիտի ցույց տանք նաեւ աշխարհին, դրա համար գիտեք, որ ՄԱԿ-ի գրասենյակի մոտ ենք ակցիա արել ու տարբեր միջավայրերում, տարբեր դեսպանությունների նամակներ ենք հղում եւ շարունակելու ենք այս մասին խոսել, որ չծաղրեն Հայաստանի Հանրապետությանը եւ Հայաստանի քաղաքացիներին։ Սոցցանցերում մարդիկ գիտեն հատկապես ում եւ որտեղ դրված ականից են պայթել։ Սա ուղղակի ծաղրանք է մեր պետության եւ մեր քաղաքացիների համար։ Տիկին Թանդինյան Շվեյցարիայի խորհրդարանը ընդունեց բանաձև արցախահայերի վերադարձի վերաբերյալ համաժողով անցկացնելու, նաեւ գերիների հարցն է ներառված։ Փորձելու եք այս հարթակը եւս օգտագործել թեկուզ ներքին խողովակներում։ Անպայման, շնորհակալ եմ, սա կարևոր հարթակ է հարցի համար, որովհետեւ նաեւ Գենսեր, երբ որ հրապարակում էր, թե ինչ քայլեր պիտի արվի, նա նաև կոչ էր անում չեզոք երկրներին ներգրավել, որոնց անդամները, դեսպանության աշխատակիցները իրավունք ունեն, կարող են մասնակցել նաև առնվազն մասնակից դառնան այդ դատավարական ֆարսին, գոնե կունենան երկրորդ աղբյուր ինֆորմացիայի։ Այժմ մենք ինչ ունենք, ադրբեջանական պետական լրատվամիջոցներից տրված ինֆորմացիա։ Եվ ես նորից էլի պիտի խնդրեմ ու հորդորեմ մեր հայրենակիցներին չքննարկել ու չքննադատել այդ լրատվության միջոցով եկած որևէ տեղեկատվություն այնտեղ պահվող գերիների պատանների խոսքից, որովհետև նրանք հենց դրան էլ սպասում են։ Եվ այո, Շվեյցարիայի նաև խորհրդարանը կարող է խոսել այդ մասին, մասնակից լինել եւ շատ բարձր եմ գնահատում Մայքլ Ուոլցի հայտարարությունը ԱՄՆ անվտանգության նախագահի անվտանգության խորհրդականին ուղիղ ասելու, որ ազատ արձակի։ Այստեղ խոսքը դատավարական ֆարսի մասին է եւ դա բոլորին տեսանելի է։ Եվ հետեւաբար այդ հորդորը, որ խաղաղության պայմանագիր ուղղակի չի կարող լինել առանց գերիների ազատ արձակման, սա փաստ, որ եթե անկեղծություն կա այդ խաղաղության օրակարգում եւ դա ոչ թե իշխանության գործարք է իշխանություն պահելու, ուրեմն պիտի ներպետական բոլոր ատյանների նաեւ դատական այդ հայցերը ավարտվեն եւ գերիները ազատ արձակվեն։ Առանց դրա ուղղակի անհնարին է պատկերացրեք Իսրայելը խաղաղություն կնքի առանց իր գերիների հետ ստացման։ Եվ դա եմ ասում, որ ոչ անգամ ներառված չէ, բայց էլի այս պարագայում էլ ինչ էր առաջարկում, առնվազն պիտի պայմանավորվածություն լինի, որ նախքան ստորագրելը պիտի վերադարձվեն կամ դա որպես process-ի մի մաս պիտի դիտարկվի, այսինքն չի կարող լինել խաղաղություն, իրական անկեղծ խաղաղություն առանց գերիների վերադարձի։ Սա ուղղակի բացառում է։ Խաղաղությունը կնքում են պիտի լինի ժողովուրդների միջև։ Իշխանության ստորագրությունը առ ոչինչ է, եթե ժողովուրդների միջև խաղաղություն չի հաստատում համերաշխություն առնվազն գերիների վերադարձի հարցով։ Տիկին Թանդիլյան, իշխանության համոզմունքը կարծես թե այն է, որ եթե իրենք հետևողականորեն գնան այդ խաղաղության պայմանագրի հետևից ստորագրվի այդ պայմանագիրը, ի վերջո ասում են կլուծվի նաև այս հարցը, եթե խաղաղություն լինի, գերիներ Նրանց մոտեցումը հետևյալն է, եթե այսինչ հող օրինակ սահմանազատման հետևանքով այս գյուղը չտանք, պատերազմ կլինի, եթե տանք չգիտենք կլինի թե ոչ։ Եկեք խաղաղությունը կնքենք, չգիտենք, որ չկնքենք չեն դա վերադարձի գերիներին, որ կնքենք միգուցե։ Ակնհայտ է, որ սա մանիպուլատիվ նարատիվ է եւ ակնհայտ է, որ նաեւ այս օրակարգում Ադրբեջանը շարունակում է հրապարակային պահանջները։ Այո, փուլային հնազանդ է Հայաստանի այսպես նվաստացման process է գնում։ Սա խաղաղություն չէ, խաղաղություն այսպես չի կայանում։ Խաղաղությունը կայանում է, երբ որ ժողովուրդների միջև աստիճանաբար
հաշտեցում եք գնում։ Նրանց դասագրքերը նայեք, կտեսնեք ինչ են խոսում հայ ժողովրդի մասին, որ խաղաղության մասին է խոսքը։ Հետևաբար, այո, Հայաստանի իշխանությունների օրակարգում ուղղակի բացակայում է գերիների վերադարձի հարց։ Այնինչ դա պետք է հայտարարվեր որպես առաջնահերթություն, դա պետք է ներառված լիներ բոլոր զրույցներում, բանակցություններում, որպես անկեղծ իրական խաղաղության օրակարգի կարևորագույն մաս։ Տիկին Թանդիլյան, իշխանությունը ասում է, որ նման երբ որ նախապայմաններով խոսեն, այսինքն բանակցությունները կգնան փակուղի։ Եվ հետաքրքիր է կոնկրետ գործնական քայլեր, բացի խաղաղության օրակարգից, իշխանությունը ինչ կարող էր անել, որը ըստ ձեզ չի արել, այսինքն ռեալ գործիքներ, որը կարող էր կիրառել իշխանությունը, բայց չի կիրառել։ Առաջին հերթին դա պիտի լիներ իրենց օրակարգում, որպես փաթեթի մի մաս։ Երբ որ ասում են փակուղի կգնա, տարբեր պահանջներ են եղել, տարբեր քննարկումներ կա։ Հիմա էլ Ադրբեջանը տանում է փակուղի, հայտարարով որ պիտի փոխեք սահմանադրությունը։ Այդ ինչի այդ հարցում կա քննարկում, անհանգստություն չկա, որ փակուղի է գնում, այս հարցում կա։ Սա համամարտկային հարց է։ Այստեղ որևէ պետություն չկա, որ երկրորդ կարծիք ունի, որ գերիները պիտի վերադարձվեն։ Ուղղակի Հայաստանի իշխանությունները օրակարգից հանել են։ Ասում եք ինչ պիտի անեն, պիտի պահեին օրակարգում։ Պիտի բանագնացներ ունենային այս հարցով բանակցելու, քննարկելու, որովհետև սա պիտի լիներ որպես կարևորագույն պայման խաղաղության օրակարգի, բայց նրանք ամբողջությամբ հանել են։ Ավելին, այս հարցով զբաղվողներին հորդորել են չզբաղվել այս հարցով։ Եվ ես այստեղ եմ ուզում կարևոր շեշտադրում անենք, խաղաղությունը չի կարող դնել, եթե այնտեղ կան գերիներ։ Ինչպես կարող եք խաղաղվել մեկի հետ, որտեղ ձեր որդին գերի է պահվում։ Սա անհնարին է պատկերացնել։ Իշխանությունները գնալու են ելի եմ ասել։ Ինչ է ասել է, որ հորդորել են այն մարդիկ, որոնք զբաղվում են, չզբաղվել։ Ինչի մասին։ Այո, տարբեր, նաև Սփյուռքում գործող կազմակերպություններ, լոբիստական խմբեր, նաև տարբեր կառույցներ, միջազգային, որոնց հետ մենք նաև շփումներ ենք ունենում, ասում են, ձեր իշխանությունների օրակարգում սա չկա։ Մենք կարող ենք աջակցել, բայց չեն կարող մենք լինել սրա առաջ տանողը։ Ասեք, քանի անգամ են հանդիպել պատանտների ընտանիքների հետ։ Քանի անգամ։ Եթե ասելիք ունեն, ներկայացնելու բան ունեն, թող պատմեն ինչ են արել։ Ընտանիքների հետ պիտի ամենօրյա կապի մեջ լինեին նրանք, պատմելու թե ինչ process-ներ կա։ Թեկուզ այո, ոչ բոլորն է, ենթադրենք թե հրապարակային, իսկ ընտանիքներին կարող եք ասել թե ոչ։ Ակնհայտ է, որ չկա այս հարցորակարգում, բայց հայ ժողովուրդը իրենց չի ներելու։ Սա ասում իշխանություն ժամանակավոր է, հայ ժողովուրդը չի մոռանալու, թե ինչպես է Հայաստանի Հանրապետության քաղաքացին եղել լքված Բաքվի բանտում։ Շնորհակալություն։